Ընդհանրապես դեմ խորհրդանշելով որոշեց պաշտպանի միջնակայքը մերժ մտածելով որ բավական դիքի չեն ներկայացել այն բանալի անվանաբար որ դիքի չեն ներկայացել այն մասով որ դրա բուժումը հնարավոր է իրականացնել միայն Գերմանիայում երբ չկա որևիցե տվյալ, որ ամբաստանյալի ինչ-որ դրանքի վտանգ է սպառնում, նրա Ինչ? Բժշկի եզրակացությունը ինչի՞ ձեզ համար։ Եզրակացությունը որ կյանքին վտանգ է սպառնում։ Ասացիք, ասացիք։ Լավ։ Գիտեք ինչ ա նշանակում։ Գիտեք, իմ ասելին ա նշանակում։ Քսանչի վերած մարդիկ են։ Եղա, ասացիք, իմ ջենտի դա այսքան գնում ամ արտասանակ։ Քո հայրիկ գրկում են մերմի։ Լավ։ Հայրիկ գրկում է մերմի։ Լավ, հայրիկ։ Ձեր կարծարույթը չի է որոշում։ Միա դեմ ի կանն է, հա։ Հիմա։ Կանն է, դա դուք չի։ Դուրս եկեք, դատարանը ձեր նկատմամբ սանկցիա չի ճաշկել։ Մեծ, դատարան չունեք։ Մեծի, բաթուսեն, դուրս եկեք։ Չկա։ Ու հայկական Նյուրնբերգի առաջի հանեք դուք։ Զուշացնում եմ, էլի որևից է նման արար կանեք, ձեզ է սանկցիատը գիրել, ծամոնը, ծամի, ծամի, հետո, այդ դուրս եք եք։ Ինչ եք էլ եք ծամոնը։ Հա, թատրոն չի որ թի ծամոնը։ Իրացրել են ապստամբելու իրավունքը, և այն բխում է սամբ